Փաշինյանի ոչ մի որոշումը լուրջ չենք կարա համարենք։ Իսկ պայմանագրին ինչպես եք վերաբերվում, ինչ եք անում։ Պրոստը ինքը ամեն ինչ տալիս է, էլի պետությունը։ Իրան պիտի ղեկավար չնշանակեն, բացարձակ։ Ինքը չի կարող խաղաղություն բերել մեր երկրին։ Լուրջ է արդյոք այս ամենը։ Այդ Վաշինգտոնում գրածը ոնց կարա թուրքը մտնի մեր երկրը, մեզ համար լավ լինի։ Այդպես բան չի կարող լինի։ Չեմ կարա մաֆիա է, ես դրանց գաղափար չունեմ։ Այդ խաղաղությունը կռիվ է, ինչ խաղաղություն։ Ես լավ բան չեմ տեսնում էս Սյունիքում։ Իրոք չեմ տեսնում։ Ժողովուրդ, ով կարողանում է Սյունիքից դուրս է գալիս։ Լավ բան չկա։ Ժողովուրդին չի ասելի, Այ քուր։ կեղծ է այդ ստորագրությունը կեղծ է։ Ոչ մի ժողովուրդ չի իմանում, թե ինչ բան է։ Ինչ պայմանագիր են ստորագրել։ Դրան ինչ շահ ա պետք։ Եթե այնտեղ ստորագրել են, որ միջանցք չի լինելու, բան չլինելու, լինելու անխոչընդոտ ճանապարհ։ Իսկ անխոչընդոտ ճանապարհն այն ա, որ ոնց ուզի, ինչ բերի, ինչ կտանի, ամեն ինչ էլ, ինչ կբերի, այն էլ կտանի։ Առանց հսկողության ա լինելու։ Հա, այդպես է, այն մի թուղթ կա, որ ամեն օր ցույց են տալիս։ Հա, տուավ, Մեղրին տուավ, Մեղրի միջանցքը տուավ թուրքերին, ամեն ինչ տուավ թուրքերին, այսօր հիմի Նախճեվանից ազատ գալիս են, անցք են ու գնում, իսկ ստեղով մեկ կարաչեք մի մետր մտնեք Նախճեվան։ Ես անդե պետք է մտածի հալա ոնց բաց։ Ինչի համար բացի։ Ինքը որ բացում է, ինչ ասներից անելու։ Ինքը ինչ է անելու։ Եթե մի հատ զավոդ չսարքե, մի հատ արտադրանք չի տալիս, ինքը ինչ է անելու։ Ստորագրվել է, ուրեմն գնա, եթե մեր հսկեն բաց թողեն, լավ կլինի, եթե նենց լինի, առանց հսկել լինի, դա պետք չի տալ։ Եթե փակ է դա, ինչ իմանամ, ինչ են արել։ Չեմ կարող ասեմ, այ իրենք չեն ասում, իսկ մեզ։ Հարցեր ինչ է նախատեսված, ինչ արած, ոչ մի բան որոշիչ չի իմանում։